Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի համաձայն ընտրություններին մասնակցող կուսակցությունները ընտրական ցուցակները գրանցելուց, իսկ թեկնածուները գրանցվելուց հետո ընտրական հանձնաժողովներում պետական և տեղական ինքնակառավարման մարմինների, կազմակերպությունների, զանգվածային լրատվության միջոցների հետ փոխհարաբերություններում իրենց շահերը պաշտպանելու նպատակով կարող են ունենալ վստահված անձինք։ Ի դեպ, վստահված անձ կարող է լինել ընտրական իրավունք ունեցող անձինք։ Համայնքի ղեկավարի և ավականու անդամի, բացառությամբ Երևանի, Գյումրու և Վանաձորի ավականու անդամների, թեկնածուներին, ընտրություններին մասնակցող կուսակցությունների ընտրական ցուցակները գրանցելուց հետո հնգորյա ժամկետում գրանցում իրականացնող ընտրական հանձնաժողովը թեկնածուին ընտրություններին մասնակցող կուսակցության լիազոր ներկայացուցչին տալիս է կազմավորված ընտրական տեղամասերի թվի եռապատիկին հավասար թվով վստահված անձանց վկայականներ։ Համապատասխան հանձնաժողովը վկայականում նշում է ընտրություններին մասնակցող կուսակցության անվանումը, համայնքի ղեկավարի, ավականու անդամի թեկնածուի անունը, ազգանունը, հայրանունը։ Թեկնածուն կամ նրա լիազոր ներկայացուցիչը կամ ընտրություններին մասնակցող կուսակցության լիազոր ներկայացուցիչը վկայականները լրացնում և տրամադրում է վստահված անձանց։ Վստահված անձ չեն կարող լինել դատավորները, դատախազները, քնչական կոմիտեի, հատուկ քնչական ծառայության ծառայողները, ոստիկանությունում, ազգային անվտանգության ծառայությունում, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունում, քրեակատարողական ծառայության ծառայողները, զինծառայողները, դիտորդները, թեկնածուները, ընտրական հանձնաժողովի անդամները։